Պարոն Վարդևանյան, ձեր կենսագրության մեջ նշվեց, որ այսպես կոչված քաղբանտարկյալների իրավունքներն եք պաշտպանել, որպես ազատության մարտիկ, արդարության մարտիկ ավելի ճիշտ, հետո նաև լսեցինք որպես ազատության փաստաբան։ Դուք նրանցից քանիսի պաշտպանությունն եք անվճար իրականացրել, կխնդրեի այս հարցին պատասխանել, եւ երկրորդ հարցս 99 դիցուկ մի իրավիճակ պատկերացնենք 99 թվականի հոկտեմբերի 26-ին գաղտնալսվում է լրագրող Նայիրի Հունանյանը եւ պարզվում է, որ լրագրող Նայիրի Հունանյանը պատրաստվում է մտնել ազգային ժողով եւ գնդակահարել բարձրաստիճան պաշտոնյաների։ Ըստ ձեր տրամաբանության ինքը կարար կատակարած լիներ, գլուխ գովացած լիներ։ Ինչ է, Նայիրի Հունանյանին չպիտի կալանավորեին, պետք է թողնեին նա մտներ իր մտքի իրականացրածը այն ինչը, որ ինքը քննարկել էր ինչ որ մեկի հետ, այսինքն երկու հոգի խոսել են, ասել է այսպես բան կա մտքիս, գլուխ է գովացել, որպես Շաուլինի իրավաբանական ֆակուլտետը ավարտած Սև գոտի 3-րդ դան իրավաբանի եմ հարցնում, ինչպես կմեկնաբանեիք, դիցուկ, եթե Նայիրի Հունանյանը չկարողանար հասնել ազգային ժողովի դալիճ եւ չիրականացներ այդ ոճրագործությունը իրավապահ մարմինների կողմից գաղտնալսման արդյունքում կալանավորված լիներ հենց իր բնակարանում կամ իր բնակարանից ազգային ժողով եկող ճանապարհին։ Խնդրեմ պատասխանեք։ Իրավաբանական կրթություն ստանում են բարձրագույն ուսումնական հաստատություններից։ Ես չգիտեմ ձեր մասնագիտացումը ինչ է, կարծես պատմում էիք, որ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում եք սովորել, միգուցե այդտեղ են ձեր բնութագրմամբ գոտիներ բաժանում։ Այն բարձրագույն ուսումնական հաստատությունում, որտեղ ես եմ սովորել, այն էլ մի քանի ուսումնական հաստատություններում եմ սովորել, այնտեղ գիտելիքի հիման վրա տրամադրվում է դիպլոմ։ Երբ հարցնում եք քաղբանտարկյալների հետ կապված, չգիտեմ, հնարավոր է չնկատեցիք, իմ որոշ գործընկերներ այստեղ ձեռք էին բարձրացնում անվճար հիմունքների հետ կապված, հա, այսինքն անհատույցի մասով, մի քանիսը այստեղից կարող եք տեսնել, մի քանիսին էլ առանձին կարող եմ ձեզ ներկայացնել, որովհետև այստեղ ներկա գործընկերները հանրային ճանաչում ունեցող անձինք են։ Ես նաև շատ կարևորում եմ հանրային ճանաչում չունեցող անձանց, բայց որոնց գործերը եւս եղել են չափազանց ծանր։ Դրանցից մեկը 2023 թվականի սեպտեմբեր ամսին ծանրագույն դեպքի էր վերաբերում, որը այո կրկին քաղաքական հետապնդման մասին էր, որը ձերբակալման փուլում, թողների ինձ անունը չեմ տա, երբ մասնագիտության բժիշկը ում կինը ծանրագույն քաղցկեղ ուներ, վերջինիս ձերբակալել էին հավաքին մասնակցելու հիմնավորմամբ, սեպտեմբերի ցույցերն էին 23 թվականի Արցախի հայաթափման օրերին եւ տանում էին կալանքի։ Եվ այդ պահին հարց էր առաջանում, թե արդյոք ընդհանրապես առողջական նման խնդրի պայմաններում ինչ կլինի, եթե կալանքի որոշումը կայացվի։ Երբ քննիչին հսկող դատախազին նշվածը ներկայացրեցի, քննիչը, դատախազը ասեցին չէ, մենք տանում ենք կալանքի։ Փառք ու պատիվ այն դատավորին, ով մերժեց այդ կալանքի միջնորդությունը։ Ինչ վերաբերում է մյուս ձեր հարցին։ Արդյոք օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնող պաշտոնյաները ձեր վկայակոչած անուն ազգանունը չեմ ուզում տալ, չգիտեմ վիրավորական արտահայտությունը այս դեպքում ճիշտ է ասելը թե ոչ, առնվազն կօգտագործեմ իրավական ճիշտ տերմինը, այդ հանցագործի վերաբերյալ, որովհետև օրինական ուժի մեջ մտած դատավճիռ կա, այդ հանցագործի վերաբերյալ իրավապահ մարմինները, եթե ունեցել են ձայնագրությունը նախքան հոկտեմբերի 27-ը եւ բավարար փութաջանություն չեն ցուցաբերել, դա անփութություն է։ Ես չգիտեմ, ես վիրավորում եմ իրենց առնվազն իրենց անմեղության կանխավարկածել հարգեմ, բայց դա անփութություն է։ Հիմա ասածս նա է, իրենք ինչ պետք է անեին, պետք է կանխեին։ Եթե որովհետև գործողությունը ստացվում է դառնում էր իրականության օբյեկտիվ կողմին մոտ,
Շատ լավ, արձագանքի համեցեք պարոն Սարգսյան։ Նախ ես ուրիշ հարց եմ տալիս, դուք ընդհանրապես մանիպուլացնում եք ու գնում եք այլ տեղ ձեր պատասխանով։ Հարցնում եմ, եթե Նայիրի Հունանյանի նկատմամբ այդ օպերատիվ հետախուզական գործողությունները արված լինեին եւ ունենայինք գաղտնալսում, եւ ունեցած լինեին գաղտնալսում եւ իրեն կալանավորեին լրագրող Նայիրի Հունանյանին, դեռ ինքը terrorist չի դարձել, չի մտել այս դահլիճ, հիպոթետիկ։ Ինչ էիք ասելու իրեն արդարացնելու համար, ասելու էիք միգուցե գլուխ ա գովացել, ով ա տեսել Նայիրի Հունանյանին ավտոմատով ազգային ժողովի դահլիճում, պիտի ինքը անպայման մտներ դահլիճ ավտոմատով, նոր միայն դրանից հետո իրավունք ունենայիք իրեն կալանավորել։ Ըստ ձեր տրամաբանության այսպես պետք է լիներ, այսինքն Արթուր Սարգսյանը պետք է այդ ավտոբուսը տրաքացներ, վառեր, շուռ տար, մարդկանց գլուխը ուտեր, նոր դրանից հետո այդ այն կալանավորեինք իրեն։ Ես առնվազն արձանագրեմ, որ դուք ընդհանրապես պատկերացում չունեք ինչ բան է խափանման միջոցը ու հենց այս ձեր պատասխանից էլ մենք ունենք Հայաստանում այսքան քաղբանտարկյալներ։ Ձեզ երևի թե թվում է խափանման միջոցը դա պատիժն է։ Խափանման միջոցը վարքագծի 3 հանգամանք ապահովելու համար է։ Չթաքնվել, չխոչընդոտել, չկատարել նոր հանցանք ռիսկի բաղադրիչով։ Եթե կլիներ տվյալ, որ նշված անձի հետ կապված այսենց օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, որ վերջինս նման ոչռագործության նախապատրաստության մեջ է, ձեր բերած օրինակով եմ ասում, եթե դրան զուգահեռ նաև կլիներ օրինակ ոչ պատշաճ վարքագծի տվյալ, կալանքը պետք է որպես խափանման միջոց ներկայացվեր դատարան, դատարաններն էլ կարող էին այն հաստատել։ Բայց եթե ոչ պատշաճ վարքագծի ռիսկերը չկան, բայց մարդուն տանում ես կալանքի, նույնիսկ աշխարհի ամենավատ մարդուն, դու խաթարում ես ամբողջ խափանման միջոցի ինստիտուտի էությունը, ընդհուպ մինչև դարձնելով process-ը քաղաքական, սխալը սխալով երբեք ճիշտ չի դառնում։ Two wrongs never make a right։ Իրինա Յոլյան։ Պարոն Վարդևանյան, ժամեր շարունակ խոսում եք այս դահլիճում եւ իրականում փաստարկված եւ ազնիվ բանավեճ